laf ne insam ar boyu bu saatı anginim sartı çıknağım vartı tamke tamke insam ar al şurtere sevu kaç kere çıka mi hat mi hat mi hat en insam ar nazov xosalı xoskov sertalı anmar mi kanke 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 insam ar en şirami pes piti am verçes Սիրեմ ու կողնանեմ, յարին, յարին իմ հես, ասեմ իմ սեր ճան, կյանքիս ընկեր ճան, ամենից լավն ու թանքն ես, իմ սիրում եմ ես, ասեմ իմ սեր ճան, կյանքիս ընկեր ճան, ամենից լավն ու թանքն ես, իմ սիրում եմ ես. Ժանեն, թե ամպաժանեն, երկու սիրող սրտեր ծնված իրար համար առանց սիրող, այս կյանքը շատ դաժան է, սիրեք իրար, որ կյանքն էլ ձեզ թվա անմար ես կտել եմ, ում որ պնդել եմ, սիրեք իրար հենց սերն է, սերն է կարևոր, բայց հենց կտել եմ, նոր հասկացել եմ, անգամ սիրող խոսքի մեջ կարևոր են շերամի պես, պիտի անվերջ ես, սիրեմ ու գովտնանեմ, յարին, յարին իմ հես, ասեմ իմ սեր ճան, կյանքիս ընկեր ճան, ամենից լավն ու թանքն ես, իմ սիրում եմ ես, ասեմ իմ սեր ճան, կյանքիս ընկեր ճան, ամենից լավն ու թանքն ես, իմ սիրում եմ ես. Սերջան, կյանքիս ընկեր ճան, ամենից լավն ու թանքն ես, ում սիրում եմ ես, ասեմ իմ սերջան, կյանքիս